վաղուց, շատ վաղուց այս խոսքը ուզում էի ասել։ Տարիներ շարունակ սրտիս մեջ անհանգիստ, ամեն անգամ մտածելով տանջվում էի ու դժվարանում էի արտահայտել ցավս։ Ես այս աշխարհում շատ բան եմ տեսել, բայց չեմ տեսել ավելի մաքուր, վսեմ ու գեղեցիկ բան, քան հայ կնոջ աչքերը։ Ես ձեր ցավը տանում եմ։ Էս ինչ երևույթ եք դուք, էս ինչ մաքուր եք դուք։ Դուք չեք զարմացնի աշխարհին ձեր արդուզարդով, ձեր թանկարժեք շորերով, որը չունեք, բայց ունեք հոգի, որ աշխարհում ոչ ոք չունի։ Ես խոնարհվում եմ մեր մայրերի, մեր քույրերի, մեր դուստրերի, մեր երեխեքի առաջ։ Խոսքս միայն հայ կնոջ մասին է։ Ուրիշ ոչ մի բան, ուրիշ ոչ մի բան։ Ու այս խոսքերը ես ասում եմ մեծ ցավով, ներեք մեզ տղամարդկանց։ Մենք չկարողացանք ձեր պատիվը պահել, մենք չկարողացանք։ Մեր քաղաքական գործիչները ամեն ինչ անում էին ջարդ հրահրելու համար։ Սխալ քայլեր քաղաքական անցյալում։ Պոլիսը նետվում էր արյունով, Սասունը ներկվում էր արյունով։ Սխալվեցինք։ Ու հիմա էլ սխալվում ենք։ Միթե 30 տարին բավարար չէր այս հրեշտակների համար մի հատ հզոր երկիր կառուցել, որ բոլոր օտարները վախենային Հայաստանի կողքով անցնել։ Կարող էինք, կարող էինք։ Ու այդ ճանապարհին էինք, գրեթե սարքել էինք այդ երկիր։ Կարող էինք, չէ՞, մեր աղջիկների համար։ Տղամարդիկ, ուզում եմ մի գաղտնիք բացել ձեր առջև, տղամարդիկ ապրում են իրենց մոր, իրենց կնոջ, իրենց դստեր համար։ Ստեղծում են դրա համար։ Մենք չկարողացանք, կներեք մեզ, սիրելի կանայք և աղջիկներ։ Հայ տղամարդիկ մեղավոր են ձեր առաջ։ Մենք չստեղծեցինք այդ երկիրը, բայց ճանապարհին էինք, մի քայլ էր մնում, մի քայլ էր մնում, որ պիտի հասնեինք դրան։ Հզոր բանակ ունեինք, հզոր երկիր, ազատագրված Արցախ, ազատագրված Շուշի ունեինք։ Ի՞նչ կատարվեց, որտեղ սխալվեցինք, ի՞նչ տեղի ունեցավ։ Ես դրանց պատասխանները ունեմ, բայց դրանց չեմ անդրադառնում, որովհետև այսօր ասելիքս մեկն էր։ Ես ձեր ցավը տանում, հայ աղջիկներ, ինչքան մաքուր, այդքան լավը։ Եվ իմ ամբողջ կյանքում ես ասում եմ, բոլոր տղամարդկանց անունից, պայքարը ավարտված չի, պայքարելու ենք ձեզ համար, լավ երկիր կերտել, լավ հայրենիք ստեղծել, լավ պետություն ստեղծել, միայն ձեզ համար։ Հիմա ո՞վ է։ Էլի շնորհավորանք ունենք, լավ է, դուրս ենք եկել միջազգային հաշվարկից։ Աջուդատ նամակներ է գրում։ Նույնիսկ Տաջիկստանի ժողովրդական գրողը իր ուղարկել ջին կատակաբան Մենք աշխատավարձ չենք ստանում գրողներից։ Տաջիկստանի ժողովրդական գրողը գիրք ուղարկել է ինձ, բոլորին թվում է Հայաստանը ես ինչ կարամ լինի։